Ադիգենիս մունիցիպալիտետի սոպել բոլջավուշի սակրտել սոպլիս մեորնեովիս կորպորացիա սացել նարկվեց խելշեր ուլեմիտ գլեխեբի ամուշավ են կորպորացի դան կորեցիա կարտուլի ոսնեմիս ոտխիմ խարդամջ էրի ատավիսուպլես։ Քարտուլ ոսնեմիս արտիվիստեմիս մետիսինի պոլիտիկուրի նիշնիս դամո սամսախուրի դան գամովուշես ուլուրծ մեծ խիարխթան սավորսես կորպորացիիս մենեջեր մակ ախարքի մածեմ գանեց Մուշավ դսաց տերնակոչի երդիցիս կանմալովաշտը գուշին ադիգենիս տավալևիտ կամանդավիս ուպլես։ Հոտեսաց արդ սախլի գոյակս արդ կարի մամա չմի ավատ ովի արշովզլի արդ Մուշավ առապերի, առապերի շեմոսավալի արգուակ� Հանրջենև ուղաս դրոյի պիտախվանի լիմիտորով բողզդաբողս նակվետիա սեզոնուրի ռաղացարի խոյխը սիտուս համթարշ մեղ խանրջի դեպողս դա ատիկած կարտուլի ուծնեբա դարած ռասիզմուլ լիսինի արգովա կարտուլի ուղա ինտերես